Հիմա սա մեր նոր ճանապարհն է, որով գնում ենք, այո։ Մեզ ափսոս է, այդ պահը չնկարեցի, հա։ Մեզ ուրեմն ոստիկանները կանգնեցին մեր մեքենայի առջև եւ թույլ չէին տալիս, բայց նա իրան քշեց իրանց վրա, իրան հետ փախան եւ մենք անցանք ճանապարհը ու հիմա մեկ մեքենա արդեն մեր առջևում է եւ մենք իր հետեւից գնում ենք, երեք մեքենա էլ դեռ հետեւից է։ Չենք իմանում կկարողանան իրենք էլ ճեղքել մեր ոստիկանների պատը թե ոչ, բայց այնուհանդերձ նայեք ճանապարհը համարյա երևի արդեն ավարտվեց։ Չէ, պատրաստա, այո։ Կողքի, այո։ Բայց ըստ էության ճանապարհը լրիվ պատրաստ է։ Եվան հասկանալի է, թե 120,000 մարդու ընդև ինչ էին պահում այդ գերության մեջ, սովի, վախի, այո, ինչու են պահում այդքան մարդկանց։ Որպեսզի հետո հենց որ բացեն, մարդիկ ընդևից շատ արագ դուրս գան։ Այ դրա համար ճնշման ձև է։ Ճնշման ձև, այո։ Հիմա տեսնենք մինչև որտեղ է մեր ճանապարհը։ Մեր վարչապետը Ալիևի հետ։ Մենք վարչապետ չունենք։ Այս պահին մեր Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը բռնազավթած ապրես Թուրքա ադրբեջանական կառավարության ներկայացուցիչը, գլխաբանը, պարագլուխը ամբողջ ճանապարհի պատրաստ լինելու պարագայում մեզ չի թողնում գնանք մեր թուրք Արայիկ Հարությունյանն է եւ թուրք Նիկոլը, այս անգամ արդեն սրանք որոշել էին նաեւ այդտեղ մեզ արգելափակեին, որպեսզի մենք չկարողանանք անցնել եւ մեկ անգամ եւս չբացահայտենք իրանց թուրք լինելը։ Այո։ Հասկացաք, որտեւ ասում անցյալ անգամ հլի այդքան երկար չէին մտածել, իսկ հիմա իրանք վստահ է մտավախություն ունեն, որ մենք կարող ենք հիմա գնանք եւ այնուամենայնիվ ռուսները մեզ թողեն անցնել։ Ու արդեն եթե հասնենք Լիսագոր, հասկանալի է, չէ՞, ընդեղի Ստեփանակերտ իհարկե կմտնենք։ Ընդեղ էլ արդեն ոչ ռուսը մեր դեմը կփակի, ոչ թուրքը։ Այ այս մեր ներքին թուրքն է մեր ճանապարհը փակողը։ Այո։ Այդ միանշանակ։ Միանշանակ։ Դե թող ոչ մի վերջ էսպես ցույց տամ ճանապարհը։ Շատ երկար կլինի, դա ծանր կլինի։ Արի հիմա այս մասը։ Հիմա անջատեմ։